Շնորհակալ եմ բոլոր ներկաներին, ովքեր այսօրվա իրենց այստեղ մասնակցությունը հաստատում են իրենց հայրենասիրությունը։ Դուք հայրենանվեր գործ եք անում, որ այստեղ եք, որ ողջունում եք պարոն Հուշուձյանի ազգասեր գործը։ Շոգ եք, հարգելիներս, այսօր շոգ է, այնպես, ինչպես վառվում են մեր հոգիները, իմ հոգին վառվում է, երբ ես տեսնում եմ այս երիտասարդներին, այնքան կուզեի, որ այսօր այս երիտասարդների մասնակցությունը լիներ հարյուրապատիկ ավել, ոչ թե այս 10 հոգին, թե ինչ կա, չգիտեմ, ես ողջունում եմ Հուշուձյանին, որ նա ևս մեկ անգամ հերոսացրեց այս տղաներին, այս հերոս տղաներին, որին մենք պարտական ենք բոլորս մեր ապրելակերպով, մեր վերաբերմունքով ջեր, տավ, վառվող, մեր հոգիները, տղաներ, վառվում են, ուզում եմ նույնիսկ այն տղաները լսել, ովքեր մեզ էլ չեն, ովքեր արդեն երկնքում են, համոզված են, որ նրանք զգում են մեզ, եկեք ողջունենք բոլորին, և ներկաներին, և գնացածներին։ Շնորհակալ եմ։